խավար են, խավար է ընտրում։ Չենք ուզում, որ մեր մասին մտածեն, որ մենք արժանապատվություն չունենք եւ արժեքային համակարգից ոչ մի պատկերացում չունենք։ Մեր ժողովուրդը իր հիմնական մասով կողմնորոշվում է դեպի Եվրոպա։ Դրանից հետո գալիս են նրանք, ովքեր ասում են. Մենք մեր ինքնորոշման կողմնակիցն ենք։ Ուզում ենք լինել ինքներս մեզ, ոչ մեկի հետ գործ չունենք։ Այդ հատվածը դերևս չի հասել այն ըմբռնմանը, չնայած դրանք իմ կողմնակիցներն են, ինչո՞ ինքնորոշման կողմնակիցներ են, բայց նրանք չեն հասել այն ըմբռնմանը, որ Եվրոպական միությունը հենց այդպիսի Հայաստանի կողմնակից է։ Եվրոպական միության մեջ կան պետություններ, որ նույնիսկ Եվրոն չեն ընդունել։ Այսինքն նրանք բավական անկաշկանդ ու ազատ են պահպանում են իրենց ինքնությունը։ Նրանց լեզվի նկատմամբ որևէ ոտնձգություն չի կատարվում։ Հետո գալիս են չկողմնորոշվածները, ում բավական է մի փոքր բացատրել եւ նրանք ամբողջությամբ։ Եվ դրանից հետո նոր գալիս են մաքսային միության կողմնակիցները։ Դե սովետական միությունը գործակալական հզոր ցանց ուներ, այդ գործակալական ցանցը իրենց ժառանգներով մի 10% կազմեին, մյուսները մոլորյալներն են կամ վախեցողները։ Առաջիկա մի քանի օրերի ընթացքում մենք որոշենք մեր հետագա գործողությունները։ Շատ քիչ է հավանական, բայց ակնկալում ենք, որ սա պիտի ստիպի բոլոր նրանց, ովքեր իսկապես ճշմարտությունն են փնտրում եւ իրենց ժողովրդավար են համարում, այդ թվում Հայաստանի Հանրապետության նախագահին, իր հերթին կատարել հարցումներ, ստուգել եւ ըստ այնմ վերակողմնորոշվել։ Եթե նա դժվար իրավիճակում է, թող սա համարի մեկնված օգնության ձեռք, եթե ինքը որոշել է հակադրվել ժողովրդի մեծամասնությանը, թող համարի այն ձեռքերից մեկը, որ իրեն ասում է ոչ, դու քո տեղում չես։